տեսանք այն դիմումը, որ հրապարակվել էր մամուլում, մոտեցանք, որովհետև առաջին հերթին, երբ որ դիմում են մենք պատասխանատու քաղաքական ուժ ենք եւ անպայման հարկավարեցինք, տեսնենք մեր աշխիրով թե ինչ է կատարվում այս ամենի մեջ, այսինքն վերջնական դիրք որոշմամբ եք եկել դերերը հստակեցնել։ Հայտարարության մեջ կանթացել եք։ Մի վարկյան հարգելի տակիսն, կարող եմ վերահաստատել Բարգավաճ Հայաստան կուսակցության եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարի պարոն Գագիկ Ծառուկյանի եւ մեր բոլորի սկզբունքային դիրքորոշումը, որ մեզ համար Հայաստան հայկական ավանդույթներ, հայոց եկեղեցի, հայոց հավատ, հայոց ընտանիք, հայոց լեզու, հայոց պատմություն, ամեն ինչ, ինչ հայոցը մեզ համար եղել է, կա եւ մնում է անբեկանելի սրբություն, անբեկանելի գաղափարներ։ Ինչ վերաբերում է անմիջապես դիմումին, ապա մենք դիմումը կվերցնենք իհարկե անպայման, յուրաքանչյուր դիմում, որը միտված է, հա, կամ որը դեպի մեզ է, կամ մեզ են դիմում, մենք անպայման ոչ մի դիմում առանց արձագանքի չի մնում, բոլոր դիմումները անպայման նայվում են, քննարկվում են։ Դրա հետ մեկտեղ շատ մենք այսօր նաև իմացանք, որ կրթության եւ գիտության նախարարությունը հայտարություններ տարածել, որտեղ պատրաստակամություն հայտնեց, կարող են վերահաստատել շատ կարևոր մի դիրքորոշում, որ հանդիպումը պետք է լինի բաց, հանդիպումը պետք է լինի հրապարակային, հանդիպումը պետք է առհասարակ նախարարը անպայման պետք է հանդիպի հարգարժան դասախոսական անձնակազմի հետ, անպայման ուսանողների հետ եւ բաց, պարզ, հստակ այդ հարց ու պատասխանի միջոցով պետք է լինի զրույց կանվանեք, դիսկուսիա կանվանեք, դա արդեն այդքան էլ էական չէ։ Ձեր այստեղ գալուց կարող ենք ենթադրել, որ չեք բացառում, որ հնարավոր է նախաձեռնեք Արայիկ Հարությունյան լիազորությունների դատարանը։ Ես առայժմ առանց մեկնաբանություն կթողեմ, քանզի լինելով Բարգավաճ Հայաստան կուսակցության ֆրակցիայի քարտուղար, լիազորություններ չունեմ հայտարություններ անել մինչև քննարկումներ։ Անպայման ասեմ ձեզ ավելին, մենք նաև եզրակացություն ենք անելու հանդիպման, հա, կնկալիք հանդիպման այդ հետևանքներից, թե ինչպես հանդիպումը կանցնի եւ ինչ ի վերջո, ինչ եզրակացության կգան կողմերը։ Ես իմ անձնական կարծիքը արտահայտել եմ եւ մնում եմ իմ կարծիքին, քանի որ պատասխանատու ոլորտ է եւ միավորում է մի քանի ոլորտներ պատասխանատու բնագավառներ։ Ինձ համար օրինակ այդ հրաժարական պահանջելու այդ հրատապությունը այդքան կարեւոր չէ, որքան դրա հիմնավորվածությունը, եւ դրա համար ցանկացած ես իմ անձնական կարծիքը արտահայտել եմ, հիմա էլ ասում եմ, ես ասել եմ, որ ինքը, գիտեք ինչ, եթե նախարարության միջոցները դրամադրել նպատակային ուղղություններով, որպեսզի հանրությունը համոզվի, որ իսկապես նախարարությունը գործում է իշխա Հայաստանի Հանրապետության, մենք անձերի դեմ խնդիր չունենք, այստեղ անձը չի հենց, այստեղ խնդիրը այն է, որ մի մարդ, որը տնօրինում է այդ ոլորտները, նա պետք է ապահովի այդ ոլորտներում պետական քաղաքականության արդյունավետ իրականացումը։ Մենք մոտենանք ի վերջո, հա, պարոն Պետրոսյան։ Մի վարկյան, ներողություն, իմ անձնական կարծիքը ես ասել եմ, բայց նամակը ստանալուց հետո խմբակցության դիրքորոշումը պաշտոնապես մենք կարող ենք, պարոն Աբովյան, շնորհակալություն, որ եստավեք, ձեզ ընկանձնում եմ նամակը, դուք արդեն ոնց հասկացանք, ծանոթ եք ՍՍ-ից, մենք ազգային ժողովում ներկայացվածության հնարավորություն չունենք եւ շատ ենք ցանկանում, որ դուք, որ ստացել եք այն մանդատը, երկրի ամենաբարձր քաղաքական անդամից բարձրացնեք երկրի թիվ 1 օրակարգը, որը շուշ 10 օր է կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի ոլորտներն են, եւ հույս ունենք, որ մեր խնդիրը կարող եմ ասել միայն մի բան, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար պարոն Ծառուկյանը, Բարգավաճ Հայաստան կուսակցության բոլոր պատգամավորները բազմիցս առիթ են ունեցել միշտ հաստատել բոլոր այն դրույթները, որի մասին ես ասացի, մեզ համար ամեն ինչ ինչ կապված է հայ բարի հետ, հայոց ընտանիք, հայոց եկեղեցի, հայոց բանակ, Հայաստան, հայոց լեզու, հայոց պատմություն, նա եղել է, մնում է այն անբեկանելի, պարզապես, դրույթները, որոնց շուրջ
մենք ընդհանրապես նույնիսկ դիսկուսիայի թեմա չունենք։ Համենայն դեպս կարող եմ ասել միայն մի բան, յուրաքանչյուր նորմալ հայ մարդու համար գոյություն ունեն կարմիր գծեր եւ այստեղ բնավ նույնիսկ կուսակցական կամ ոչ կուսակցական պարաչը։ Շնորհակալություն, անպայման կնայենք, քննարկենք։ Կսպասենք ձեր արձագանքները։ Ես շնորհակալ եմ, որ արձագանքեցիք։ Մենք չենք կարող չարձագանքել Հայաստանի Հանրապետության երիտասարդության, քաղաքացիների յուրաքանչյուր դիմումը։ Շատ շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես։